ասած Արցախը հանձնածները խոսում են Արցախը հանձնողների մասին, Նիկոլ վերածները խոսում են Նիկոլին վերելու մասին, ում նկատի ունի Նիկոլ վերածների պահովել է։ Կարծում եմ ամեն ինչ ասված է, ես կարիք չկա մանրամասների մեջ մտնել, մենք հիմա պետք է կենտրոնանանք ազգային ուժերի համախմբման, Հայաստանի անկախությունը պաշտպանելու, թույլ չտալու, որ երրորդ հանրապետությունը դառնա պատմություն։ Իսկ այն, որ Նիկոլ Փաշինյանի ռեժիմը հետևողականորեն գնում է Հայաստանի Հանրապետության գաղափարական ու բովանդակային հիմքերը, այն է անկախության հռչակագիրը մերժելու ճանապարհով, այսինքն 90 թվականի օգոստոսի 23-ը մերժելու, հետևաբար նաև 91-ի սեպտեմբերի 21-ի ԱՅՈ-ի գաղափարը մերժելու ճանապարհով, սա փաստ է։ Այսօր մեր թիվ 1 խնդիրը պետք է լինի թույլ չտալ Հայաստանի Հանրապետության վերածումը Էրմենիստանի։ Դուք կոնկրետ որ քաղաքական ուժի օգտին եք աշխատել։ Ես ասեցի, այո եմ ասելու անկախության հռչակագրին, դեմ եմ ասելու նիկոլիզմին։ Աջակցությունների։ Պարոն նախագահն իր խոսքում ասեց, որ կան ազգային պետական ուժեր, ազգային ընդդիմադիր ուժեր եւ մեր հանրապետական կուսակցության գործընկերները բոլոր սոցիոլոգիայով ցույց է տվել, որ նրանք ձայն չեն տալու նիկոլիզմին եւ ձայն են տալու այն ուժերին, որոնք պայքարել ու պայքարելու են հանուն Հայաստանի Հանրապետության։ Ես չմանրամասնեմ, կան։ Ես իմ համար իմ ընտրությունը կա։ Ուժեղ Հայաստանի նկատի ունեք պարոն Շարմազանov կողմից, եթե ասել։ Ես ասեցի։ Պարոն Շարմազանով, ընտրություններին չմասնակցելու որոշման հիմքում հնարավոր է, որ նաև այդ սոցհարցումների արդյունքներն են եղել։ Չէ, սոցիոլոգիական, չէ, հանրապետականը, ինչ-որ հանրապետական կուսակցությունը, քանի կուսակցություն կա Հայաստանում, որ սենց ընդդիմադիր դաշտի, որ սենց ռեսուրս ունի եւ սենց թիմ ունի։ Մենք շատ հստակ նախագահն իր խոսքում ասել է։ Նախ ասեմ, որ այդ որոշումը հեշտ չի տրվել մեզ։ 2 ամիս լուրջ քննարկումներ են եղել, տարբեր կարծիքներ են եղել։ Եկել ենք այդ եզրակացության ենք հանգել, հիմա մենք գնում ենք այդ ուղղությամբ։ Սա կուսակցության որոշումն է եւ կուսակցությունը գնում է այդ ուղղությամբ։ Մեր նպատակը կրկնում եմ, թույլ չտալ, որպեսզի Հայաստանը վերածվի Էրմենիստանի կամ վիլայեթացման։ Իսկ այն, որ Նիկոլ Փաշինյանի ռեժիմը Հայաստանը հետևողականորեն տանում է դեպի վիլայեթացման ու ադրբեջանացման, սա փաստ է։ Պարոն Շարմազանով այսօր քաղաքացիական պայմանագիր համագումարն է զուգահեռ Աննա Սիմոնյանը այսպիսի մի միտք է արտահայտել, երբ խոսել է Հայաստանի անվտանգության երաշխավորներից, ասել է Ադրբեջանն է Հայաստանի լավագույն երաշխավոր անվտանգության եւ հակառակը։ Դե միգուցե իրենց իշխանության մնալու երաշխավորը Ալիևն է, այո։ Եվ հայ ժողովուրդը պետք է ապացուցի, որ երաշխավորը Հայաստանի Հանրապետության Հայաստանի քաղաքացիներն են։ Ալեն Սիմոնյանը այստեղ անկեղծ է, որ ասում է, որ իրենց, որովհետև իրենք շատ են սիրում Հայաստանի Հանրապետությունն ու իրենց իշխանությունը նույնացնել, ես կարող եմ ասել, որ Հայաստանի Հանրապետությունը դա ԿՊ չէ, ավելին դա նիկոլիզմը չէ։ Բայց ժողովուրդը պետք է որոշի։ Ժողովուրդը պետք է այդ հարակվեով հստակ որոշի, որ ինքն է տերը իր երկրի եւ թույլ չի տալու, որ Հայաստանի Հանրապետությունը հետ կանգնի անկախության հռչակագրի նպատակներից։ Պարոն Շարմազանով, այս օրերի մամուլում տեղեկություններ է շրջանառվում, որ կարկառոն ՀԿ-ականները աջակցում են ուժեղ Հայաստանին։ Դուք տեղեկություններ ունեք ձգուզակիցների հետ այդ հարցում, որևէ շփումներ զրույցներ։ Ես շատ պարզ ասեցի, դուք ինչ-որ ուզում եք այդ ուղղությամբ տանել, կգա ժամանակը ամեն ինչ կիմանանք։ Նաև մեղադրանքներ էին հնչում, պարոն Շարմազանով, որ նախկին հանրապետականները հիմա ուժեղ Հայաստանի կուսակցության ցանկում են։ Բա կարող է գնալ Նիկոլ Փաշինյանի ցանկում լինել, հələ կներեք էլի։ Այսինքն կարող է գնալ Նիկոլ Փաշինյանի ցանկում լինել։ Զարմացեք, եթե հանրապետականները պաշտպանեին նիկոլիզմին, երբ որ պաշտպանում են ազգային պետական գաղափարներ կրող ուժերին, ինչու եք զարմանում։ Այսինքն դուք դա դավաճանություն չեք համարում, նորմալ է, որ գնան այդ ուժերին միանան։ Ես ոչ դա եմ դավաճանություն համարում, չէ, դավաճանություն համարում եմ չառաջադրվել ընտրություններին չմասնակցել չէ։ Պետք է գալուստավարի ասեցի, բայց տենց է։ Չառաջադրվելը ընտրություններին չմասնակցել չէ։ Հանրապետականը ակտիվ մասնակցելու է ընտրական process-ներին, հանրապետականը ակտիվ տարածելու է իր գաղափարները, բայց մի բան ասեմ, թող որևէ կուսակցությունների վրա չընկալի, չընդունի, ես պարզապես մեր համար ասեմ, իմ համար։ Ինձ պաշտոն չի պետք, իսկ Հայաստանի Հանրապետությունն է պետք։ Դրա համար այսօր առաջնային խնդիրը նիկոլիզմից ազատվելն է։ Վերջ։ Հաջան։
Սերժ Սարգսյանն էլ իր ելույթում համախմբվածություն, օրինակ երբ որ խոսում էր ապրիլյան պատերազմի մասին, ասաց, որ շա այդ արժանապատվության, համախմբվածության, միասնականության արդյունքում էր նաև այդ, ինչպես ինքն ասաց, հաղթանակը։ Հիմա տեսեք, հանրապետականը այդպես է ասում, բայց ընդդիմադիր դաշտում հանրապետականը Ռոբերտ Քոչարյանի թիմակիցների հետ նորից կամ հանրապետականին աջակցող մարդիկ Ռոբերտ Քոչարյանի թիմակիցների հետ այսպես շատ ուժեղ պայքարի մեջ են ու այնպիսի տպավորություն է, որ երբեմն Ռոբերտ Քոչարյանը թիրախավորում է առնվազն այնքան, ինչքան Նիկոլ Փաշինյանը, որը մասնակցում է ընտրություններին, ես այդ իմաստով եմ նշում Քոչարյանի թիրախավորները։ Արդյոք սրանով դուք ավելի վնաս չեք տալիս եւ ավելի շատ չեք նպաստում Նիկոլ Փաշինյանին։ Ոչ, վերջից գա։ Ինչու է այստեղ այդ միասնականությունը չեք հավանում։ Ասեմ, նախ վերջից գա։ Իհարկե ոչ։ Մեր ասկալով մենք չենք նպաստում Նիկոլ Փաշինյանի վերարտադրությանը։ Մենք նպաստում ենք ընդդիմադիր դաշտի համախմբմանը եւ մեր սեփական օրինակով, մեր եսը խոնարելով հանուն համազգային ու համապետական մենքի օրինակ ենք ծառայում մնացած քաղաքական ուժերի եւ դերակատարների համար։ 1. Երկրորդ, պարոն երկրորդ նախագահի հետ կապված եւ նրա թիմի հետ կապված մենք այնտեղ կոնկրետ ես այնտեղ ունեմ բազմաթիվ պայքարի ընկերներ եւ գոնե ես վերջին շրջանում հանրապետական կուսակցության կողմից երկրորդ նախագահ եւ նրա թիմի նկատմամբ թիրախավորումներ չեմ տեսել, ինքս չեմ էլ արել։ Երրորդ, եթե համեմատենք երկրորդ նախագահին ու Նիկոլ Փաշինյանի ռեժիմը, դա անհամեմատելի բաներ են։ Երկրորդ նախագահը, երրորդ նախագահը, առաջին նախագահը, մեր գաղափարակիցները ստեղ են։ Սամվել Ֆարմանյանն է ակտիվ գրում։ Ինչ նշանակում մեր գաղափարակիցները։ Մարդիկ, որոնք ձեր հետ են եղել ձեր թիմի հետ։ Մեր հետ շատ մարդ ա եղել։ Հիմա դուք ուզում եք ասել, ովքեր որ Քոչարյանի դեմ հիմա երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին դրա թիմի դեմ գրառումներ են անում, որ ինքը ընտրություններին մասնակցելով օգնում է Նիկոլ Փաշինյանի վերարտադրությանը, իրանք կապ չունեն հանրապետական։ Ասեցի ոչ։ Ոչ։ Միքայել Մինասյանի կողմնակիցներն են, կապ չունեն հանրապետական։ Ձեր նշած անձը հանրապետական կուսակցության անդամ է։ Ղեկավար կառույցի անդամ է։ Համագումարի պատվիրակ է։ Դե դուք ձեր հարցին պատասխան։ Ես չեմ ուզում ասում, ես ուղիղ ասում եմ։ Հանրապետականը կարիք չունի որևէ մեկի թիկունքում պահկվելու։ Եթե հանրապետականը բան ունենում է ասելու, ժամանակ եղել է, ես էլ եմ ասել։ Բայց հիմա ձեզ կխնդրեմ ոչ թե կենտրոնանալ ընդդիմության տարաձայնությունների, այլ ազգային ու պետական շահի համախմբման վրա, որովհետև մեր շահը մի բան է պահանջում։ Մեր ասելով ոչ թե հանրապետական, այլ Հայաստանի Հանրապետության, որ հունիսի 8-ին չվերարտադրվի այս ստի ու կեղծիկի խորհրդանիշ նիկոլիստական իշխանությունը։ Հերթով։ Չունի հանրապետականների հետ, բայց այդ մարդը մի օրակարգ է նախաձեռնել առաջացրել, որը ՀՀԿ-ի թիմի մեկ օրակարգն է դարձել։ Հենց ահագին ճանաչում եք, չէ՞։ Ես երբևէ խուսափել եմ ինչ-որ բանից խոսելու։ Չէ, բայց հրասն է։ Իմ այո, դե կապ չունի։ Հիմա ձեզ հետ էլ կապ ունեն, դուք հանրապետական եք, երեխեք սաղ հետ էլ կապ ունեն։ Հանրապետական եք, կարող ենք 1000 հարցերում իրար կարծիք կիսել։ Ես ձեր գործերի համար պատասխանատու եմ կամ դուք եք։ Իհարկե ոչ։ Այդ մարդիկ ազատ մարդիկ են, իրաց կարծիքն են արտահայտում։ Այսպես ասենք, հա, պարոն Գայանե ջան, ասեմ, ճշտում պետք չէ, արի ես ասեմ։ Մելիք Ադամյան 2-ից, այո, Մելիք Ադամյան 2-ից նախաձեռնված գործընթաց չէ դա։ Եթե կարիք լինի, իսկ կարիք լինելու դեպքում հանրապետական կուսակցության ներկայացուցիչները եւ Եզեվ պարոն Նաշոյանը եւ մեր պատգամավորները միշտ է շատ բաց, հստակ եւ սուր մեր կարծիքը արտահայտել են։ Ցանկացած հարցի վերաբերյալ։ Բայց ՀՀԿ-ի անդամներն էլ են, երբ ասեցին, եթե շատ ջղայնացնեն, երբ որ ընդդիմադիրների հետ պայքարեցին, թեժացավ արճակատումներ, փոխհրաձգություններ, ասեցին, որ մեզ շատ հունից անենք, կասենք, բանի ժամանակ այդ ընդդիմադիր թեժ պայքարների ժամանակ ովքեր էին սրճարաններում նստած պաշտոններ բաժանում։ Այսինքն երկրորդել եք, հիմա ինչ է ձեր վրայից։ Մենք չենք երկրորդել։ Իզնից ավելի շատ ու խիստ այդ թեմայի շուրջ շատ քիչ մարդիկ են խոսել, բայց հիմա դրա ժամանակը չէ։ Ես հիմա կոչ եմ անում կենտրոնանալ ոչ թե ներընդդիմադիր տարաձայնությունների, այլ կենտրոնանալ Հայաստանի Հանրապետության առջև ծառացած կարևոր խնդրի համար։ Այն է ազատվել օրենքով սահմանված կարգով նիկոլիստական իշխանությունից, որը Հայաստանի Հանրապետություն տանում է դեպի վիլայեթացում։ Հերթը միջերստումը միավորում տեսնում եք, թե դարձյալ այդ պարակված առնվազն պարոն նախագահի ելույթում խոսեց նաև դրա մասին,
Մենք կարծում ենք, որ դեռ ժամանակ կա, որպեսզի ընդդիմադիր հիմնական դերակատարները, մանավանդ նրանք, ովքեր որ մասնակցելու են ուղղակի ընտրություններին, ջենտլմենական համաձայնագիր կնքեն, որպեսզի մեկը մյուսի դեմ չպայքարի։ Քանի որ շատ եք խոսել, որ ձեր նպատակը Հայաստանում իշխանափոխությունն է, պարոն Շարմազանը, օրինակ եթե վաղը Մեր նպատակը անկախ ու ազգային Հայաստանի կայացումն է, որին անհնար է հասնել այս իշխանությունների պարագայում։ Ոչ թե նպատակի իշխանափոխությունն է, այլ իշխանափոխությունը միջոց է, որպեսզի մենք կարողանանք կառուցել եւ շարունակել կառուցել այն պետությունը, որը հիմք են դրել երրորդ հանրապետության հայրերը առաջին նախագահ Տեր-Պետրոսյանի գլխավորությամբ։ Եթե վաղը փողոցում սկսվի պայքար, փողոցային պայքար, դուք նախին ակտիվությամբ նկատի ունեմ հանրապետության։ Առանց եթեի, այս 7 տարիների ընթացքում չի եղել որևէ ընդդիմադիր համազգային պայքար, որտեղ հանրապետականները պայքարի առաջնագծում չեն եղել։ Միգուցե ամբիոններում չենք եղել, բայց պայքարի առաջնագծում եղել ենք, կալանավորվել ենք, ձերբակալվել ենք, մեր փոխնախագահ Աշոտյանը 200-ից ավել կալանքի մեջ է եղել, այսօր էլ մեր ընկեր Դավիթ Համբարձումյանը տնային կալանքի մեջ է։ Իսկ ի՞նչն է խոչընդոտում իշխանափոխության հասնելը։ Շատ բաներ են խոչընդոտում եւ ներքին եւ արտաքին, բայց ես մի բան կարող եմ ասել։ Եթե հանրությունը ուշադիր լսի իմ ելույթը եւ ընտրությունը կատարի անկախության հռչակագրի ու վիլայեթացման միջև, համոզված, եթե այդ գիտակցումը լինի, Նիկոլը չի վերընտրվի։ Ամբողջ խնդիրը նրա մեջ է, որ կեղծիքի իշխանությունը, ինչպես միշտ, խաբում է ժողովրդին։ Խաղաղությունից խոսում է մի իշխանություն, որը բերել է առնվազն 3 մեծ պատերազմ, արժանապատվությունից խոսում է մի իշխանություն, որը մուրացկանի կարգավիճակ ունի միջազգային հարաբերություններում, եւ ինքնիշխանությունից խոսում է մի շուկ ասեցի, երաշխավորը Իլհամ Ալիևն է։ Լացեմ այն հասարակության, այն պետության, այն քաղաքական ուժերի վրա, որ երաշխավորը պետք է լինի Իլհամ Ալիևը, որը աշխարհի հայությանը համարում է սպառնալիք ու թշնամի, եւ որի օմբուդսմենը դիմել էր միջազգային կառույցներ, որպեսզի 1918 թվականի Բաքվի գործողությունները ներկայացնել որպես հայերի ցեղասպանություն ադրբեջանցի ժողովրդի նկատմամբ։ Եվ որի պահանջով Նիկոլ Փաշինյանը խելոք պատրաստվում է փոխել Հայաստանի սահմանադրությունը։ Երեխեք ջան, ամենից շատ պարզ է, սա հայկյու բելի կռիվ է։ Հայկյու բելի կռիվ է, մի բան էլ ասեմ։ Իմ տեսած, լսած, կարդացած ամենամեծագույն հայերից մեկը Գարեգին Տեր-Հարությունյանը, նույն ինքը Գարեգին Նեժդեհը 27 թվականին ասել է. խաղաղության չարաշահումը պարտված ժողովուրդների համար կարող է աղետաբեր լինել։ Ամեն գնով խաղաղություն մեզ պետք չի։ Արցախում էլ է խաղաղություն։ Արցախում էլ է խաղաղ, բայց հայ չկա։ Եթե մենք Հայաստանի համար նման խաղաղություն ենք ուզում, ուրեմն դա լավագույն ճանապարհը չէ։ Դա ճանապարհը դեպի ուղիղ գերեզման։ Հետևաբար մեր կոչը համախմբվել, այն ժամանակ ասում եք հանրապետականը չլինի, լավ կլինի, նախկիններն է խանգարում, ախպեր մենք հետ ենք հաշվել։ Ճիշտ է, մենք այդ կարծիքին չենք, նախկին ու ներկան արհեստական բաժանում է, բայց եթե նախկին ու ներկա են անում, նախկին Շուշիի ազատագրումն է, նախկինը Ապիլյանի հաղթանակն է, ներկան Ադրբեջանի առաջ ծնկի գալն է, բայց եթե նույնիսկ կան հասարակության մեջ ազնիվ մոլորյալներ, որոնք կարծում են, որ հանրապետականը որպես նախկին իշխանություն, իր ակտիվ գործունեությունը, իր առաջադրումը կարող է խանգարել ընդդիմության ազգային ուժերի հաղթանակին, խնդիր չկա, մենք մեր եսը խոնարհում ենք, հետ ենք հաշվում եւ ասում ենք պաժալուստը պատրաստ ենք բոլորի տոկտել, այնքան թե այս չարիքից ազատվենք։ Կրկնում եմ, մենք հայրենիք ենք ուզում, ոչ թե պաշտոն։ Շնորհակալություն, գնամ քվեարկել։